Քանի որ ժողովրդավարությունը բրենդ դարձնողները իր քաղաքացիներին փորձում է հեռու պահել եվրոպական առաջնորդների գագաթնաժողովից եւ ոչ մի կերպ թույլ չի տալիս որ մեր բողոքի ձայնը հասանելի դարձնենք եւ ծխով եւ ձայնային ազդանշաններով եւ սուվիչներով փորձում ենք տեղեկացնել, որ այստեղ կան մարդիկ, խմբեր, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի են եւ ովքեր ունեն հարյուրավոր խնդիրներ եւ ունեն իրենց բողոքը այս իշխանությունների նկատմամբ, որը դեռ չի կանգնում ժողովրդավարական եւ ոչ մի արժեքի։ Գույնը պատահական է, չկա որևէ գույնի հետ կապված, ընտրության հետ կապված որևէ առանձնահատկություն, զուտ ավելի տեսանելի դարձնելու նպատակով է արվում, որովհետեւ կան հարյուրավոր խնդիրներ, ունենք քաղբանտարկյալներ, ունենք հայ առաքելական եկեղեցու նկատմամբ աննախադեպ հարձակում, որը նաև մեր հավատքի իրավունքին է դեմ, մեր խոսքի ազատության իրավունքին է դեմ, դավանանքի իրավունքին է դեմ, եւ ուզում ենք մեր ձայնը հասանելի դարձնել, ասել, որ կան քաղբանտարկյալներ, որ լրագրողներ եւ արքեպիսկոպոսներ են բանտարկված, որ Հայաստանը ունի խոսքի ազատության խնդիր, որ 100 հազարավոր արցախցիների իրավունքները ոչ միայն չի պաշտպանվում այս իշխանությունների կողմից, այլև ամեն կերպ խոչընդոտվում է այդ իրավունքների իրացումը եւ որ այս ամենը ժողովրդավարություն անվանելով դուք ոչ միայն վնասում եք Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի ազգային շահին, այլև հենց ժողովրդավարության գաղափարին եք վնասում, որովհետեւ սովորական հայը տեսնելով թե ինչն է աջակցում եւ ինչն է ժողովրդավարություն անվանում, ինքը հենց հիասթափվում է ժողովրդավարություն բառից, որովհետեւ այս ամենը ինչ մենք ունենք բռնապետությունը ժողովրդավարություն չէ։ Բարի եղեք, ունեցեք կամք բարձրաձայնելու այս խնդիրները, ասելու որ Հայաստանը ճիշտ ուղղությամբ չի գնում եւ եթե դուք ձեզ հրճակել եք ժողովրդավարության պահպանման առաջամարտիկներ, բարի եղեք եւ տեր կանգնեք այդ արժեքներին։ Թույլ մի տվեք, որ ժողովրդավարությունը աղավաղեն եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կանգնեցնեն անելանելի իրավիճակում։ Եվրոպացի առաջնորդներից այն դեպքում եւ 20 թվականին, 23 թվականին եւ արցախցիները բռնի տեղանորանից որևէ գործում Դե հենց դրա համար է նաեւ, որ այս ամենով Արցախի հարցը փակելով, այս իշխանությունների գործելակերպը արդարացնելով եւ լեգիտիմացնելով, դուք նաեւ արդարացնում եք ցանկացած քաղաքական հարց, ցանկացած կոնֆլիկտ էթնիկ զտմամբ, ցեղասպանությամբ ավարտելու պրակտիկան։ 2020 թվականից հետո տեսեք թե ինչքան տարբեր կոնֆլիկտներ են եղել, ինչքան է եղել բռնությամբ, էթնիկ զտմամբ հարց լուծելու փորձեր եւ դա եկել է նրանից, որ 2020 թվականին ամեն երկիր իր քաղաքական շահից ելնելով համամարտկային արժեքների կողքին չի կանգնել։ Իսկ հարցի էթնիկ զտմամբ ցեղասպանությամբ ավարտելը եւ այդ ամենով հարցը փակելը բերելու է նոր ցեղասպանությունների, համամարտկային նոր հանցագործությունների։ Այս ամենը նաեւ նրա համար է, որ այսքանից հետո իմացեք, որ դուք նույնպես պատասխանատու եք կրում այդ էթնիկ զտման համար եւ դուք նույնպես պատասխանատու եք, որ արցախցիների հավաքական վերադարձի իրավունքը եւ այլ իրավունքները իրացվեն։